Միայն երկու օր, մայիսի 8-ին եւ 9-ին Երևան Expo-ում կկայանա հարսանեկան ոլորտի ամենանշանավոր իրադարձություններից մեկը Հայաստանում. Wedding Expo 2021 ցուցահանդես տոնավաճառը, որը կմիավորի ոլորտի առաջատար ներկայացուցիչներին եւ մեծ թվով այցելուների նպատակային լսարանից. Wedding Expo-ի արծաթե հովանավոր White Agent, գլխավոր գործընկեր Pregomesh, ներկայացուցչական դեմք Սոֆի Դևոյան, միջադարձություն, խարկություն $10,000 մրցանակային ֆոնդով։ Միացեք տոն ստեղծողների մեծ տոնին։ Wedding Expo 2021։ Տաղավարների ամրագրման համար զանգահարեք 094 65 00 06